Հայաստանի ագրարագյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանն է այսօր հյուրընկալվել իրականում հաղորդաշարի տաղավարում։ Բարև ձեզ, պարոն Բերբերյան։ Դե կարելի ասել գյուղատնտեսական տարին սկսել է։ Հա, կարելի ասել։ Ինչքան էլ որ Սուրենյանը մի տեսակ հետաքրքիր տարին, բայց բնականաբար տարին 12-ի սկսում է։ Հա։ Որևէ աշուն աշտանացան, գարնը գարնանացան, ամռան աշունը բերքավակ, ձմեռն էլ ձմեռացում։ Հա, այնպես որ հիմա մենք ինչ սպասելիքներ կարող ենք ունենալ այս տարին։ Եթե ծանրավիճակը ինձ այսօր եղավ կառավարության միստ, որը ուշադիր հետևում ենք, կառավարությունը փորձում է անել այն ծրագիրը, որը ես խոսել եմ 10 տարի առաջ դեռ սուբսիդավորումը ըստ հեկտարի փորձում անել, բայց այնտեղ լուրջ թերություններ կան, այս նոր նախարարները, թե որտեղից եկավ, այդպես էլ պրոբլեմ ամեն համար, եթե Քերոփյանը ինչ-որ ծրագիրը Քերոփյանի ժամանակով էր գրվել, որ մտել էր կառավարություն, բայց զեկուցեց նոր նախարարը, ոչ մի լավ բանի չենք սպասում այս նոր նախարարից, ասեմ, հետո Քերոփյանին դեմքով ճանաչում են, սրան դետ են չեն ճանաչում, այդ պարկերով տաներից է, այնպես որ գիտի, մասնագիտական որևէ փորձ չունի։ Համեն այն դեպս էլի հարցեր, որ գյուղատնտեսության հարց լցվեց, սուբսիդավորել գյուղացուն ըստ հեկտարի, մինչև 100 հեկտար։ Վատ գաղափար չի, բայց տեսեք թերությունները հերթով ասեմ։ Ուրեմն այդ համակարգի ստեղծումը, որը գումարը պետք է հասնել գյուղացում, այնտեղ նույնիսկ համայնքին 3% են թողում եւ այլն եւ այլն, բայց եկեք մի հատ հարցնանք։ Իմիջիալը վարչապետը շատ մտահոգված հաստատեց այս ծրագիրը, ասեմ, ասես վերջինը շնի, որ քրեական գործեր հարուցենք։ Հա, համենեն դեպս մերևում է, որ անփորձ մարդկանց հա մի խոմ հավաքել էր, այս ծրագիրը մշակել էր, որովհետև նույն հաջողությամբ, տեսեք, էլի իմ բառերը մեջ բերեմ, ուրեմն, որ թե ծաղիկ կովը քանի լիտր կաթ է տալի, գյուղապետը չգիտի։ Հա։ Հա։ Բնականաբար այսօր գյուղապետը չի կարող իմանալ, թե քանի հեկտար, ասել թե աշտանացանա ծավալ, գարնանացանա ծավալ, եւ այլն, եւ այլն, կամ ինչ լոբազգիները քանի հեկտար են։ Այն դեպս այստեղ լավ կոռուպցիայի տեղ է բացվում, որ կարող է գյուղապետը ցանկատարությունները մեծ ցույց տա եւ պետությանը խափի։ Այսքան հիմա ձերս խոսքը կարող ենք համարել նախազգուշացում, որ նույն կառավարությունը եւ իր պատկան մարմինները հաստատ լինեն։ Հաստատ լինելու է։ Չէ, հաստատ լինելու է։ Որտեւ այդ սխեմաները վաղուց են կանցել։ Մեն բազմից ասել եմ, որ ուղղակի գողացել դարկար աշխատել։ Շատ հեշտ էր դա, բայց չարեցին։ Գնացին էր գյուղապետ, մարզպետարան, այդ ճանաչ էկոնոմիկայի նախարարություն, այսինքն այն բյուրոկրատները, որ այստեղ էլի նորից դուշի պատմություն կարա կրկնվի։ Հիմա տեսեք նույնիսկ նախարարի նախարարը ասեմ, որ աղար բնակավորից հեռու ես։ Տեսեք ինչ ասում, ասում է, այն սեր մերը պետք է ցանվի, որը որ ուրեմն Հայաստանում լիցենզավորված է, հատուկ ուրեմն այն լիցենզավոր կազմակերպությունները կարող են ներկրել կամ արտադրել կամ եւ վաճառել գյուղացում։ Ինչ ասեմ սրան, հենց գյուղացին ինքը իր սերմը կարա արտահանի, զտի եւ էլի ցանի։ Դու ինչ ես գյուղացուն ստիպում, որ գնա առևտրականի ձեռք հանգնի, այնտեղ էլ ձեր ձեռքերը տակացնեք։ Չէ՞ որ այդ լիցենզավորն էլ էկոնոմիկայի նախարարությունն է տանում։ Այսինքն այստեղ էլի արեստակա ստեղծում են։ Պարոն Բերբերյան, ձեր կազմակերպությունը, ձեր հասարակական կազմակերպությունը կամ այդպես ասեմ, նույնպես չէ ներկրում ասեր մեր։ Չէ, մենք չենք ներկրում, մենք հովանավորում ենք ֆերմերների ուղղակի ստացումը, որ ուրեմն գյուղացու գրպանը չմտնեն։ Լա ֆերմերը ինքը կարող է սերմ ներկրի, բայց գյուղացին, որը ունի, ասենք, դիցուք 3 հեկտար կամ 1 հեկտար ընդամենը հողատարած։ Բան չունեմ ասելու, բայց ինչ է ստիպում այդ 1 հեկտար ունեցողին, որ գնա այն մարդու սերմ առնի,
Որը որ ուրեմն կարող է հարևանից էլ նա վերցնում ծանր։ Հա, ես հենց դա նկատեմ, այսինքն այն 10 հեկտար կամ 50 հեկտար ունեցող ֆերմերից կարող է ինքը սերմը վերցնել։ Որտեղ մեզ մոտ ո՞նց է հատված, գյուղացին գալիս է տեսնում այս մոտ իր հարևանի մոտ բերքը, ասում է սերմից ինձ էլ տուր։ Դա միշտ այդպես եղել։ Կարծում եմ, որ կարող է։ Բայց դա պայման չի, չէ՞, եթե դա պայման դրի, դա պայման է դա, պայման է դա, որ իմ հենց այդ սերմը պետքա ցանի, որ Եկարբեկայի նախարարությունը, ես ինչքան ես հասկացա, այն սերմը պետքա ցանի, որը հավաստագրված է, եւ դա կարող են ուրեմն ունենա մի քան օգիվ հավաստագրված, որը կարող է, այսքան ինչ էր, արա մի խոս մարդկանց համար, հա, բիզնեսի նոր ճանապարհ է ստեղծել գյուղացու թալանել։ Փոխանակ մտածեն, որ պարարտանյութը Պարսկաստանից, որ մենք կարող ենք կոպեկներով բերել, այդպես գիտեք Պարսկաստանի խնդիրը ինչու՞ է։ Պետական կառույց է, հիմնական պետական ամեն ինչը։ Հա, միջնորդավորված բան չկա։ Հա, եւ եթե ուզում ես պարարտանյութ արտահան, հանես, ուրեմն պետության, ուրեմն թույլատրությունն է պետք։ Ա հիմա մենք պատրաստել ենք 500 տոննա ստանալու համակցած պարարտանյութ։ Պետությունը ճանապարհը փակել է, արգել է արտանոմը։ Պարոն Բերբերյան, ես տեսեք, մենք պարարտանյութի խնդիր ունենք, որ պետությունը այդպես է չի կարողանում այդ հարցը լուծի։ Իմ խորին համոզմամբ այդ պարարտանյութը պետք է լինի ազատ շուկայով, գյուղացին սուբսիդավորումը ստանալուց հետո ինքը պետք է որոշի սերմ առնի, ինչ սերմ առնի, այո, ծորենա ցանել, մեկի մոտ լավ կլինի բերքը, մյուսի մոտ վատ, բայց այդ մարդը ցանելա։ Եկեք երկեք ֆինանսավորենք նրա աշխատանքը, սուբսիդավորենք։ Սա է գաղտնի, գիտեք, ես օրինակ կներեք ընդհատում, ես նայում եմ Ուկրաինայի օրինակը, պատերազմող երկիր է, պատերազմի մեջ է գտնվում։ Բայց այնքան ծորեն արտադրում։ Համ ծորենի արտադրությունը, համ կազմակերպվածությունը, անգամ կան ինչ-որ կազմակերպություններ, որոնք պատտվում են այդ հսկա երկրի գյուղատնտեսական տարածքներում, ովքեր զբաղվում են անասնապահությամբ, անասնաբուծությամբ, գալիս են, սրսկումներ են կատարում։ Իհարկե, իհարկե, այդ ծառայությունները նման բան մեր մոտ։ Մենք դեսեք, մեր մոտ դժբախտությունը որն է, մենք արտահանման միշտ խնդիր ունենանք, քանի որ մի համարյա թե մի կազմակերպություն է արտահանողը։ Նույն է սպասարկման, որ մեր մոտ մրցունակությունը չկա, մեռած է։ Դրա համար է գյուղացին տուժում է։ Մենք պետք է այո ստեղծենք MTS-ներ կամ ինչ-որ դրան մոդելայ, որ ամեն մեկ այդ ծառայությունը տա եւ առաջարկի այդ ծառայությունը։ Հակառակ դեպքում որը գոնե թե 3-4 գյուղը հետո մի մոռացեք, որ մի Ուկրաինայի հաջողության է գրավականը Միացյալ Նահանգների Մոնսանտո ընկերությունն է, որը լուրջ ներդրումներ արեց Ուկրաինայում։ Եվ այնտեղ լուրջ հողեր են գնել, այնտեղ շատ ուժեր են գնել։ Այնտեղ նաև շատ զարգացեցան ցեղական կենթանիների բուծումը, տարածումը։ Նաև գյուղնախարարության Միացյալ Նահանգների USAID-ի ուրեմն ներդրումն է այնտեղ։ USAID-ն Հայաստանում էլ էր աշխատում, բայց դեռ գնաց։ Գնաց։ Չթողեցին աշխատի։ Կարծում եմ հետ կգա։ Այո, նոր զարգացումները երևի թե այդ հնարավորությունը կտա։ Այսինքն ես դուք գիտեք ինչ էր, որ այսօր նիստում հստակ երևաց, որ վարչապետի ինքնն է մտահոգված, որ այստեղ կոռուպցիա լինելու էլի, չհխված ծրագիր են ներկայացված, որը որ ուներ մեծ ճաքեր։ Ինքը չլինելով գյուղատնտես նկատեց այդ ճաքերը վարչապետը։ Չէ՞ այդ ընդդեմս փող վարչապետը լինի։ Մայր Գրիգորյանը։ Չէ, մյուսը։ Տիգրանը։ Ա, Տիգրան Խաչատրյան։ Տիգրան Խաչատրյան։ Ասում եմ, պարոն վարչապետ, գիտեք ինչ, այս տարի հապճեպ ենք անում, սա 3 տարով է այդ ծրագիրը, մյուս տարիները կուղենք, տեսեք, մտածելակերպ է, էլի։ Փոխանակ։ Իհարկե, եւ էսի այսինքն էս փոշիացնենք։ Այն դեպքն է, որ երկրի պարենային անվտանգության խնդրի մասն է։ Այսինքն դա փող վարչապետի բառերն են ասում։ Այսինքն էս տարի ոչինչ, եթե նույնիսկ քրեակագործերը հարուցվեն, զատո փորձ կունենանք, մյուս տարիները չեն կան։ Պարոն Բերբերյան, տեսեք, մենք ռեալ վտանգի առջև ենք կանգնած, հաշվի առնելով ներկայի զարգացումները Հայաստանի բռնածուղությունը դեպի արևմուտք, որը միանշանակ ճիշտ է,
հա, բայց դիվերսիֆիկացիայի իմաստով երկրի տնտեսության, բայց սպասվող մարտահրավերների մեջ կարող է լինել փակ լարս, կարող է լինել ռուսական ցորենի արտահանման դեպի Հայաստան դադարեցում։ Մեր գյուղատնտեսությունը կարող է ինչ-որ ձևով ինքնաբավություն երկրին ապահովել։ Իհարկե կարող է, ասենք թե ցորենի, հա տեսեք, այ այնից իզաղնի բան ասեմ, այսօր բան էստից։ Դուք սուբսիդավորում եք ցորենը 70,000 դրամ, հա։ Բարգանացան ցորեն Հայաստանում քանի տոկոս ացավ, անգեր փող վարչապետ, նախարար, տեղ եկեք, ցանկի 10% ստացավում։ Ինչու՞։ Ցորենի։ Հիմնականը մեզ ոտ աշանացանը։ Այսինքն, այս ծրագիրը, եթե արում է, պետք աշունը պետք է սկսել։ Լավ, հիմա է սկսել, այդ ֆինանսավորումը կլինի աշտանը հաջորդ տարվա համար արդեն։ Այսինքն, այստեղ ոնց ասեմ, էլի մարդիկ են, որոնք որ լսել են, հա, ձայնը, բայց չեն իմանա որտեղից է գալի այդ ձայնը։ Աջու ձախ ձեռքի պատմությունը, հա, մեկը մեկից անտեղը։ Այսօր մեր կառավարության հիմնական թույլ Ակիլեսյան գարշապարը դա կադրերն են, որոնք որ ընդհանրապես փորձում են ինչ-որ մի բան։ Գյուղի ինստիտուտը կադր չի պատրաստում։ Իհարկե պատրաստում, բայց գյուղի ինստիտուտը ուրիշ խնդիր ունի։ Արտադրության հավարը չկա, որ ասել թե գնան, այն նույնիսկ այդ մեխանիզմը, որ կարող էին մեզ դիմել, հա, մենք ֆերմերների մոտ պրակտիկա անցկացնենք, դա էլ չեն անում։ Բա ինչ է սովորում ուսանողը այնտեղ։ Թյուրապես է սովորում։ Այսինքն թյուրապես ինքը սովորում է, թե ցորենը երբ պետք է ցանել, իրանք ունեն ուչխոս մի փոքր, ուրեմն տնտեսություններ են, ուսումնական տնտեսություն։ Հա, հա, հիմնականում դա է, հա։ Բայց դա այդպես չի լինի։ Հարդ փաստորեն եւ կադրերի պահանջ կա մի կողմից։ Հին կադրերը գնում են, նորերը հետևից չեն գալու, դե եւ անաստաբուժությունում, եւ անաստաբուծությունում, եւ ուրեմն բույսերի պաշտպանությունում մենք լուրջ կադրերի պահանջ ունենք։ Այսօր մարդիկ նույնիսկ այնքան տգետ են, որ մի լուրջ կազմակերպությունը զանգել են, ես չեմ տալ կազմակերպությանը, սարսափելի լուրջ կազմակերպությունը, ասում է, չիպսի կարտոշկա, կարտոֆիլը ո՞ր սորտ է, ասում տղան ջան, չիպսի կարտոֆիլ չկա։ Կա կարտոֆիլ, հա։ Կա կարտոֆիլ, որի որ չոր նյութերը երբոր բարձր են, նրանք չիպս է պատրաստում, որը ցածր է, որը սեղանի կարտոֆիլ է։ Նույնիսկ այդ պրիմիտիվ բաները չի գիտեն։ Էլ մենք չենք խոսում, հա, այն գրասենյակների մասին, նույն ամերիկյան մոդելով, որոնք իրենց ֆերմերներին տարին դեռ չսկսած, տարին դեռ չավարտված, հաջորդ տարվա համար խորհրդատվություն են իրականացնում։ Այս բանը ուղղակի երազել կարելի է։ Այնտեղ տեսեք, ապահովագրությունը բացել ենք, այդպես էլ, հա, ասենք թե սողալով առաջ գնում, հա։ Կարծում եմ, որ եթե պետությունը չնի, հաստատ ուրեմն կսնենք ան այդ կազմակերպությունը։ Մեծ մեծ բողոքներ կան այդ ապահովագրությունից, բայց կա եւ ասենք թե ամերիկյան մոդելը, ոնց որ ասենք թե Մինեապոլիսը, հա, միավորումը ֆերմերների, որոնք որ պետությունը լուրջ ներդրում արել, ստեղծել է ֆերմերների բանկը, ֆերմերների ապահովագրությունը եւ ասել է գնացեք, յոլա գնացեք։ Ու այդ դրան այդ կառույցները հիմա աշխատում են, որտեղ ֆերմերներն են բաժնետեր այնտեղ։ Եվ շահագրգիռը հենց իրենք ֆերմերներն են։ Հիմա դու այդ ծորեքի դու մեր միավորմանը վստահի, մենք ինչ կցանենք, քեզ ինչ լիցենզավորած եք ցանելով, ուրեմն ես ինչ որ մեկի կարող եմ ինքն գնում ներկրում։ Դու ինչ գործ ունես։ Այսինքն մենք գիտենք ինչ կա, դեմոկրատացնելով յուղը, որեն տնտեսությունը զարգացնում ենք, բայց մեր մոտ ամեն ինչ որոշում են գյուղացու հաշվին անել։ Այդ կոմունիստ, նույն կոմունիստները դեն ուղակի մազերը աճացրել են, եկել են, իրենց հոգեմանությունը նույնն է։ Այսինքն կոմունիստները ոնց էր, տուն էին պատրաստում, ասում էին գնա ապրի, բայց դե գնում էր հետո վերանորոգում էր, չէ, որտեղ սա հաթերի էր։ Հա, նույն է սա, հիմա ես մարդիկ այդպես են սովորել, իրանք որոշել են գյուղացի փոխարեն մտածել, որը չի ստացվում, մեկը մնալու եք այս վիճակում, որտեղ եթե մենք վստահում ենք վրա գյուղացուն, ուրեմն յուրացում չկա,
ուրեմն գողություն չկա։ Իսկ եթե պետք է էկոնոմիկի նախարարությունը մարսպետերները Հիմա պարոն վարչապետ, ինչ կամ ուզում ես, քարեական գործ հարուցի։ Հարուցելու ես, գարնանը շատ գործեր անում, մենք էլ կասենք, որտեղ են ինչ կամ յուրացում արել։ Հարցը ինչի։ Հարցը այն է, որ մենք այս տարի ենք ուզում հաջողություն ստանալ։ Օրինակ, փող վարչապետ ասում է, լավ, այս տարի փորձենք, տեսնենք ինչ կլինի։ Փորձադաշտը դառը գյուղատնտեսությունը։ Ցավոք սրտի, ես աշխատակ եմ։ Գյուղատնտեսությունը երբևիցե չի կարող զարգանալ առանց փողի, առանց վարկի, առանց բանկային համակարգին դիմելու։ Հիմա այդ խնդիրը մեր մոտ ինչ վիճակ։ Դե, ասեմ, հետ են գնացել 20 տարի, եթե մի քանի տարի առաջ 4-5%-ով գյուղացի կարողանում էր վարկ ստանալ, այն միջանցով ասեմ, եթե վարչապետը քրեական գործ ուզում հարուցի, թող մի հատ ցուցակը բերեն, ովքեր են այդ վարկերը ստացել։ 10% վարկերի մասնակցությունը։ Լավ, մենք հիմա խոսում ենք այսօրվա եւ ապագայի մասին։ Ինչ է պետք այդ հարցը լուծելու համար անել։ Ինչ պիտի անի։ Վստահել գյուղ մթեր կարտադրողին։ Ահա, վստահել։ Հիմա խոսում ենք վարկերի մասին։ Դե հենց հետ եմ ասում էլի, եթե մենք վստահենք, այդ գումարները փոխանակ բանկերին տայինք, որտեղ մի հատ փող վարչապետ են։ Բայց չէ՞ որ բանկն է տալիս։ Այդ սուբսիդավորումը, որը մենք տվեցինք բանկերին, բանկերին չպիտի տայինք։ Չնայած բանկերն էլ մի հատ փող վարչապետ հովանավորող ունեն այնտեղ։ Հա։ Այնեն բանկերի հետ է լավ աշխատում։ Հաջող, որտեղ ինքն էլ է բանկիր եղել։ Հա։ Մենք պիտի տայինք դա գյուղացու գյուղացիական կազմակերպություններին, ասոցիացիաներին, կոոպերատիվներին, մենք պետք է վստահենք մեր արտադրողին։ Եթե մենք մեր արտադրողին չենք վստահում, առաջ չեն գնալու։ Ուզում ենք կոռուպցիան վերանա։ Գնալու են աշխատեն Ռուսաստանում, աստացվելու է։ Հա, բայց իհարկե, կամ շատ կներես, այնքան զայրացած են, որ դա պետք է ասեմ։ Տանգրագիտներ։ Բակարելի է դրսից աշխատած փող վերած մարդուն հարկ դնել վրան։ Ոնց կարել է, որ այդ մարդը ես երկիր փող ա բերում։ Պարոն Բերբերյան, այստեղ որևէ ինչ եք ուզում անեք, սրանից լավ դավաճանություն եք ուզում։ Այստեղ ուրիշ խնդիր։ Չէ, մի րոպե, սրանից լավ դավաճանություն եք ուզում, որ ընտանիքը վեկալի գնա։ Բայց տեղի աշխատողը հարկ ամուծում, չէ՞։ Ահա, խնդիր չկա, պայման ստեղծի, մարդը ստեղ աշխատի, հարկ ուծի։ Հա, թող չգնա։ Բայց այնտեղ նա հարկը հարկ տվել է։ Տարբերությունը չէ պետք է, չէ չինին դից, ընտանիքին կմերցնի, կգնա, յուղերը կդադարեն։ Պտանանից ուժը թուրքի գործ։ Ես դեմ չեմ, օրինակ, շոու բիզնեսի մեր տաղանդերին, որոնք որ այսօր շատ մատի, շատ կա միացանակներում։ Հա, միգուցե նրանց կարելի է ինչ-որ 1% կիրառել, որտեղ գերշահույթ է եւ այլ։ Բայց այն մամուրին շատ կներեք, այն խեղճն են ասում, ունիտազն են մաքրում, գետում են լողանում են, լողանալու դեպքում եւ դրանից ուզում ես գումար փոքես։ Դա չի կամաչում։ Այս երկիրը ժողովրդի համար է, ոչ թե մի խումբ։ Իմացար այդ անունը չեմ ուզում տան, լավ անարմար է։ Լավ, շարունակենք։ Խնդիրները հիմնական ասացիք, բայց մի տեսակ հպանցիկ անցանք ամեն դեպքում գլխավոր բանի մասին, հա, խոսենք որակյալ սերմերի, պարոն Բերբերյան, որտեվ ես ինչքան հասկանում եմ, ով ասես սերմածախում, ճիշտ է, այդ մեր գյուղացու թերությունն է, ի՞նչ ձևի ասես սերմ են վաճառում, կան ինչ որ սերմեր, որ նայում ես, ասենք, մի փոքրիկ sense տոպրակը արժի 150 դրամ եւ մի փոքրիկ տոպրակը արժի 3000 դրամ։ Ուրեմն տարբերություն կա, չէ՞, սերմերի մեջ։ Իհարկե կա։ Դա տան ուրեմն հուսալի ընկերություն է։ Ասենք թե Նիդերլանդների Enzozaden-ը կամ Եվրոպլանդը։ Դրանք հուսալի ընկերություններ են, նրանց արտադրանքը մի քիչ թանկարժի, հա, թանկարժի, բայց եւ արդյունքներ վստահաբար։ Հա, իհարկե, ես կպազմեմ, ասել եմ գյուղացուն, երբ որ ձեռք եք վերում տան կանյութ կամ սերմացու, ուրեմն պահանջեք փաստաթղթերը։ Որակի փաստաթղթ, առանց փաստաթղթի, առանց ձևակերպելու, առանց ուրեմն կասմի, ուրեմն թղթի, մի բաժ արքո վաճառք մի արեք։
մենք դեպք ունենք ուղակի կծի ծաղը գնացել է Իջմիածնից մի ուրեմն ինքնագործից թունը թույնա չէ թույնա արել բերել է ուրեմն սրսկել ամբողջ դաշտը չորացրել է Էժան թույն է եղել կամ դա նախատեսված է եղել վնասատու բույսերի համար երևի չէ արհեստական ինչ որ եսի ինչ էլ սարկել հետո հետազոտեցին քրեական գործ արձեցին արդեն չի հարցերն է որ այդ մարդը իր 3 հեկտարը չորացրել կարտոֆիլի դաշտը Այսինքն սրան դեմը պետք է գյուղացին պետք է հասկանա ավելավ ուրեմն ձերբերի հուսալի սա ուղղակի պրոպագանդա անելու հարց է որտեղ մի ձեռք բերեք թունակի միկատներ, սերմացուներ կամ ժամկետ ասպարարտանյութեր պատահական մարդկանցից։ Այ հիմա ես գիտեմ անցյալ տարվա պարարտանյութ եմ վաճառում դեռ պայուսներում կա։ Որի որակական հատկանիշներ արդեն ցածր են։ Կամ շատ կներեք վերվում է ասենք թե քո չեմ ասում այդ երկրի անունը տամ ասեն Բերբերյանը ինչ որ փնովում այդ երկրի մի պարարտանյութը որը գրված է պարկի վրա 34 բայց իրականում ազդողյութը 15 Եվ հակառակ օրինակը բերեմ պարսկական պարարտանյութը կամ ռուսական երբ որ գրված է 34 երբ որ անալիզներ ենք տալի նա ուրեմն 34-ը 50-ն է Այսինքն ազդող նյութն է 34 Ինդ երկրին է 34 որ տանվես լաբորատորիա ցույց է տալու 34 բայց ազդող նյութը 15 է քեսն է Այսինքն ինքը պետք է ինքամ հզոր լինի որ 34% ազդի Մասնագիտական բաներ կա որ այս մարդիկ ոտաբոբիկ են ու չեն էլ ուզում սովորեն Իսկ ոռոգման խնդիրը պարոն Բերբերյան Օրինակ նույն Ադրբեջանը հենց 3 հայտարարություն է արել, որ 150 000 հեկտար հողատարածներ ունեն, որոնք ոռոգման խնդիր ունեն եւ ու ավելի է վատանալու իրանց մոտ։ Ես գիտեմ, իրան շատ ասեմ, վատ ապագա եմ տեսնում։ Այսինքն նավթի գազի ասեղից որ դուրս է տան արդեն դուրս է գալ կորած երկիր, հա, եւ այնտեղ կան մի քանի ցեղեր, հա, ասենց ասեմ, այդ լեզգիներն են, թալիշներն են, որոնք որ իստովա տարը հովելու Ադրբեջան, քայքայ մենք։ Դա ինչևից ասված իրանց հետ, ջրի խնդիրը, գիտեք, մեզանում, եթե մենք ճիշտ էինք վարում տնտեսությունը, հա, այ ասեմ, 7 տարի առաջ մենք որևէ ջրի խնդիր չունեինք։ Ջրի խնդիրը սկսեց այն ժամանակ, երբ որ ստեղծեցին հեկերը ջրաբարների վրա։ Դες չեմ ասում գետերի վրա։ Եվ այդ ջրաբարները տարին 12-ամի ջրաբարների հեկերը ջրաբարների ջուր են տանում։ Չնայած լիմիտ ունեն, ջրային կոմիտեն կարծես թե հետևում է, բայց հենց ինքն էլ թույլատրում է։ Եթե ճիշտ է, ուրեմն անձրևատ, ուրեմն հեղատար ճանապարհները ճիշտ բացենք, ջրամբարների տիղմա ժամանակի մաքրենք։ Գիտեք, ցնդաբանությամբ է զբաղված, ասում է ձյունը հալվեց, ցնդեց։ Այդ տղա ջան, ձեր ցնդած գլուխը ցնդեց։ Ճիշտը կոտակի ջուրը հավաքվեր։ Դե որ տիղմը չես մաքրում, զագարը լիքնա 30% արդեն տիղմա, ջուր չկա։ Հա։ Հաջողի ջոյի աշխատողները գիտեք, չէ՞ ինչ են անում։ Արա հիմա ավելի շուտ հաշվանավա, հաշվիչներով, առաջ առով էր ջուրը գնում, այնտեղ գիծ էր քաշած։ Ուրեմն դրանով չափվեին, ասում են, այսքան լիտր ջուր տվեցին։ Բայց իրականում այդ առվի կեսը տիղմ էր։ Բայց իրանք մի ջրի հոսք էին հաշվում։ Եվ իհարկե բնակաբար թալանում էին երի գյուղացուն։ Իսկ մեր գյուղացին ունակ է, ի վիճակի է, այդ կաթիլային ոռոգման անցնելու իհարկե իհարկե այ օրինակ բանկային համակարգը օգտագործենք այդ նպատակներով կարծում եմ հա նպատակային վարկեր տրվի հա իհարկե 15 20 30 տարով ինստովա 15 տարով լրի բավական էր որ այդ գյուղացին այդ վարկը փակեր հա գոնե թե ցանցերի խնդիրը կարծես լուծվեց չէ հիմնականում բայց այսօր բանկերը զբաղված են ավելի շուտ տեղեկանքներ ուզելով հա ինչ որ տանում ես տունը վաճառել ես ասենք թե օրինակ իմ աշխատողներից մեկը Թիֆլիսում տուն ուներ
Պաճառել էր բերել էի դասերից գումարը քեզ որդուս։ Դա էլ շատ լավ էր պատասխանը, որ ինքը ոչ բարեկամ կին է, Վրաստանում էի ձևի է փող աշխատում։ Դա ասում եմ, սա բակը ծիծաղում էր։ Դե գիտեք ինչ կա, արդեն հոգտել ենք էլի։ Շատ ուժեղ քաշքշուկներ է սկսել, բյուրոկրատական ապարատը, անընդհատ տեղեկանքներ, անընդհատ, որը որ մենք պետք է տեսեք Եվրոպա ենք ուզում գնալ։ Եվրամիության գնացող երկիր ենք ասում, հա։ Մանչուն եմ ասել, այնտեղ ես Եվրոպայում շատ եմ լինում, այնտեղ է բյուրոկրատիա կա, բայց ես աշճարի չի էլի։ Մեր մոտ գիտեք ինչ է, կոմունիզմի, սոցիալիզմի և եվրոպոիզմի հիբրիդա։ Հիբրիդի մեջ ենք ապրում, հիմա երբ կբաքարվենք։ Այս տեղեկանքը տեղեկանքի մասին, որ դա տեղեկանքը, հա, մոտավորապես այդ տրամաբանությունը։ Հա, բասի դարգազի ռայքին եմ, հա, ես ենց դա իշեցի։ Նա դուժնա սպրովքը, շտո վապ դուժնա սպրովքը, շտո իմ դուժնա սպրովքը։ Հա, բայց իրականում ինտենսիվ գյուղատնտեսությունն է Եվրոպայում էլ, աշխարհում էլ շատ ընդունված բան է, ամբողջ աշխարհի։ Չէ, այստեղ հենց բան ցավը նրան է, որ մենք ունենք, ասել են, որ պերոն ունի, հա, իր սեփական կարտոֆիլը, որ հայրենիքը պերոն է։ Լոլիկի հայրենիքն էլ է պերոն, ասեմ, հա։ Այսինքն այդտեղից է ուրեմն եկել Եվրոպա եւ այլն։ Բայց Իրանի հայրենիքն որ Հայաստանն է։ Հա, այլ դրսից բերելու իմաստը։ Մենք փորձ արեցինք Վլադիմիր Միրանիչներ նախագահը, եթե չեմ սխալվում, հա, նախարարը։ Չինաստան տնկիներ ուղարկեցին։ Հա, ես լավ հիշում եմ այդ պատմությունը։ Եվ որ գնացինք այնտեղ բերքը տեսանք, շատ հոյակապել, բայց տերևները ծառի արդեն արտաքին տեսքը փոխվել էր։ Եվ համային հատկությունները լրիվ ուրիշ էին։ Այսինքն մեր էջ ուրեմն Երևանյան սորտը չէր, որ տպել էինք, եւ Մասիսի սորտը էինք տպել։ Լրիվ ուրիշ Սիրան էր դուրս եկել։ Դարձավ չինական։ Հա, չինական Սիրան էր։ Այսպես ձգված բան էր։ Պարոն Բերբերյան, մեր եթերաժամը սպառվեց, շնորհակալություն։ Ես ուզում եմ գյուղացին զգուշացնել, որ ոչ մի բանի, ուրեմն սրան նրա պատմվածքներ, հեքիաթներ, աշխատեք, մեր երկիրը աշխատանքով ենք փրկելու։ Տեսեք, այսօր կարտոֆիլի սերմացին մնացել է պահեսները։ Մեր մը Եվրոպայում կարտոֆիլ չկա, մեր մոտ գերարտադրություն։ Այդ պետությունը դրա մասին պետք է մտածի։ Թե ոնց անենք, արտանենք, որ գյուղացին ոչ թե բանկ գնա, այլ իր շահույթը ստանա, այդ գումարը դնել արտադրություն։ Եվ Հայաստանը կարող արտադրել այնքան կարտոֆիլ, որ չի մնա։ Գիտեք, Ռուսաստանը կարիք չունի։ Գիտեք, մի Չինասյան կարիք չունի։ Այս տարի մեզ մոտ է հաջող։ Ասեմ, Եվրոպայում հիմնական բերքի 40%-ն է։ Եվ սերմացուել չունեն, որ բերենք։ Միայն բացառություն են մեր ֆերմերները, որոնք այդ 300 տոննա սերմ ստանալու են։ Դա բացառություն են արի Եվրոպայում, Հայաստանի համար։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ բոլորիս գործերին հաջողություն։ Ամենայն, ամենայն բարիք բոլորին։ Եվ հիշեցնեմ, որ մեր տաղավարում հյուրընկալվել էր Հայաստանի Ագրարագյուղացիական միավորման նախագահ Հրաչ Բերբերյանը։ Ամենայն բարիք ձեզ։